Առաջին պնդումը, որ կարելի է այստեղ վերհիշել, այսպես իրադարձություններ են։ Ինքը Լաչինի հարցը որպես առանձին հարց գոյություն չունի։ Այն հայ-ադրբեջանական կարգավորման, հայ-թուրքական կարգավորման և լայն հարավային Կովկասում անվտանգության, կայունության ու համագործակցության հաստատման այս բոլոր մեծ քաղաքականության մի մասնիկն է։ Պարզապես այն հիմա առաջ է մղվել և սրվել է։ Միշտ է արդյոք Լաչինի հարց գոյություն ունեցել, միշտ 1923 թվականից այս խնդիրը գոյություն է ունեցել։ Ես առաջին անգամ Արցախ գնացել եմ Կիրովաբաթով, Լաչինի միջանցքը չի գործել, հատուկ ճանապարհը անբարեկարգ վիճակում է եղել, բնակավայրերում եղել է շատ վատ վերաբերմունք Հայաստանից եկողների նկատմամբ, հայկական պետհամարանիշներով մեքենաների, և եթե երիտասարդ սերունդը չգիտի, այստեղ գրեթե իմ հասակակիցներ են, բոլորը գիտեն, Ադրբեջանը այդ քաղաքականությունը վարում էր նաև Լղիմի բոլոր շրջանների նկատմամբ, որպիսի դու գնայիր Հադրութ, պետք է իջնեիր ադրբեջանական տարածք և ուրեմն այնտեղից, Ստեփանակերտից, ասենք Մարտունի, Հադրութ, Մարտա, միայն ասկերաններ, որ ուղիղ կապված էր Ստեփանակերտի հետ։ Այսինքն ֆրագմենտացիայի ենթարկել Ղարաբաղի տարածքը, բնակչությանը կտրտել, անգամ գյուղերը իրարից, դա թուրքական քաղաքականություն է եղել, ադրբեջանական և շարունակվում է։ Սա եղել է մշտապես մի հարց, որովհետև ըստ էության, եթե զգացմունքային բառեր չօգտագործենք, բայց անհնար է դրանից խուսափել, մայր հայրենիքը Արցախի հետ, իր զավակի հետ կապող, դա պորտալարն է, և ադրբեջանցիները մշտապես սպառնալիքի տակ են պահել, ու այսօր էլ դա պահում են։ Հիմա շնորհիվ կամ պատահաբար կամ ջանքերով ադրբեջանցիների և մեր ոչ սկզբունքայնության աշխարը արձագանքում է այս խնդրին։ Եթե ոչ բոլորն են դատապարտում կամ լղոզված են դատապարտում, ապա բոլորը այս հարցով հանդես եկող կոչ են անում ապա շրջափակել։ Եվ այստեղ մի պնդում եմ ուզում անել, որ երբեք չընկնենք միակողմանի այսպես մի մտայնության մեջ, թե դա Ղարաբաղը Հայաստանի հետ կապող ճանապարհ է, դա նաև Հայաստանը Արցախի հետ կապող ճանապարհն է, այսինքն դա նաև հայաստանցիներիս իրավունքն է ունենալ մշտական անվտանգ հաղորդակցություն մեր հայրենակիցների հետ։ Այդ իմաստով նրանք, ովքեր և պետություններ և միջազգային կազմակերպություններ պնդում են, որ պետք է ապաշրջափակվի, դրանով ընդունում են, որ դա այն ճանապարհն է, որի շահագործման, որի օգտագործման վրա մենք իրավունք ունենք, և հայաստանցիները, և արցախցիները, սա իրավունքի հարց է։ Ինչ է տեղի ունենում։ Ես ենթադրում եմ, որ Լաչինի հարցը ադրբեջանցիները սրում են, որպիսի Սյունիքում ստանան այն, ինչ իրենց խոստացվել է։ Հարցի լուծումը գնում է դեպի այդ ուղություն։ Ես տեսնում եմ, որ չնայած Հայաստանի կառավարությունը նաև երասխում է ճանապարհ առաջարկել, նաև ուրեմն հյուսիս արևելքում, ահա այդ Ղազախից դեպի Իջևան, այդուհանդերձ նրանց համար իդեա ֆիքս է Զանգեզուրյան միջանցք կոչվածը, և եթե ինչ ջանքեր կգործադրի Հայաստանը դրա անունը, ինչ կդնի, ինչպես կփաթեթավորի, այդուհանդերձ մոտենում ենք այդ միջանցքի տրամադրմանը։ Այսինքն մենք մտել ենք փոխանակման փուլ, շնորհակալություն մոտենցա ավարտին։ Եթե իշխանության և ընդդիմության փոխհարաբերությունները լինեին ցիվիլ, այսինքն գոնե փոխհարաբերություն լիներ, ապա իհարկե այսօր խոսակցության մի զգալի մասը կլիներ այն մասին, թե ինչ հնարներ օգտագործենք, ինչպես կարողանանք
Aha օժանդակել որ այդ ճանապարհը բացվի, բայց քանի որ չկա այդ հաղորդակցությունը, ուրեմն մնում է մի վերջին հարց, եւ ես իմ հարցին պատասխանում եմ դրական. Այո, Լաչինի հարցը ցույց տվեց, որ Ղարաբաղի հետ առնչվող բոլոր խնդիրները իշխանության հարց են, քաղաքական հարց են, եւ միայն իշխանության փոփոխությամբ հնարավոր է նոր կոնցեպտի շրջանակում այս խնդիրը լուծել։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Խոսքը տրվում է Արա Ռուստամյանին։ Սրբազան հայր, որից հետո դուք խոսեք։ Այսինքն տեսնենք, եթե ժամանակ մնա մեկ հոգի էլ հերթով, հետո վերջում ընդմիջումից առաջ դուք խոսեք։ Խնդրեմ, պարոն Ռուստամյան, բայց ժամանակի մեջ մտեք էլ։ Սիրելի հայրենակիցներ, իմ խոսքը այլ էր լինելու, բայց Գուրգեն Արսենյանի խոսքից հետո մի փոքր ես կշեղվեմ իմ հիմնական խոսքից։ Նախ ուզում եմ ես ներկայացնում եմ որդիների կանչ հասարակական կազմակերպությունը, որը որ բացառապես այնտեղ հիմնադիրները 44 օրյա պատերազմում զոհված եւ անհայտ կորած հերոսների ծնողներն են։ Ես իմ խոսքը ոչ միայն իմ անունից եմ ասում, այլ նաեւ ամբողջ մեր հասարակական կազմակերպության անունից։ Երբ որ Գուրգեն Արսենյանը ներկայացնում էր, որ 120,000 այնտեղ մարդ կա, բայց այստեղ 3 միլիոն կա, Գուգո, ուղիղ քեզ եմ ասում, որովհետև լսում ես, այդ 5,000 3 միլիոնի մեջ չէին մտած, խիտ արագ կոտորեցիք, եթե ես քաղաքականությունը պտի անեիք։ Այսինքն հիմա դնում են 120,000-ը հայ չեն, 3 միլիոնն են հայ։ Այսինքն այս մոտեցումը, պարտվողական ու թուրքա հպատակ մոտեցումը մեզ բերի հասցրել այս վիճակին։ Հիմա խոսենք Արցախի շրջափակումից ու Դաչինի միջանցքի փակ լինելուց։ Ուրեմն Արցախի շրջափակումը ուղիղ կապ ունի երկրի ղեկավար իշխանությունների վարած արտաքին ու ներքին քաղաքականության։ Այն բոլոր մանրամասը ներկայացվեց եւ արտաքին աշխարհում ինչեր աստողումներ են ունեցել եւ ներքին քաղաքականությունում ինչեր են անում եւ մինչեւ հիմա շարունակում են բանակը քանդելով։ Երբ որ ներկայացնում են աշխարհակաղակական իրավիճակը այդպես է եւ շահերի բախումը մեր տարածաշրջանում, 5,000 տարի մենք այս տարածաշրջանում ենք ապրել ու բոլորի շահերը էլի համընկել է, բայց երբ որ ունեցել ենք դավաճան իշխանություն, այդ ժամանակ մեր տարածքները գնալով փոքրացել է, իսկ երբ ունեցել ենք նորմալ իշխանություն, ստեղծել ենք բանակ, հզորացել ենք, կարողացել ենք հետ բերենք որոշ մասը եւ կարողացել ենք ապրել այս երկրում, արարենք եւ զարգանանք։ Բայց այս քաղաքականությունը այսօրվա դրությամբ սենց իշխանություն մենք երբևէ չենք ունեցել, որ բացի այն, որ պարտվել են, նաեւ տանում են երկիրը կործանման, պատմության մեջ մնալու է Նիկոլը որպես, այսինքն ամենադավաճան չի լինում, թշնամի, որտեվ ուրիշ բար չի կարելի ասել, դավաճանը չէ ինքը, որպես թշնամի ղեկավար ինքը մնացել է։ Եվ ինչպես դավաճաններին, ոնց որ մեր տղաներին տարած դավաճանը սուսպանդի ենթարկեց, նույն ձևով շարունակում է իր չար գործը, վերջին դեպքերը Ազատ գյուղում ողջ-ողջ 15 զինվորի այրեցին։ Սիրելի հայրենակիցներ, ես մի հայտարություն եմ անում, երևի բոլորդ էլ տեղյակ եք, այս իշխանությունները իդեմս իր ղեկավարի տղաներ չի սիրում, որովհետև իրանք կյանքում չկարողացան դառնան տղա։ Ափսոս, որ գնաց Գուգոն, իր այրեցին նաև ասել, դուք տղա չկարացաք դառնաք, դրամարը չեք սիրում տղեքին։ Եվ անընդհատ գցում են իրանց մեղքը նախկինների վրա։ Ես էլ եմ կարծում, որ նախկինները մեղավոր էին, մեղավոր են իրենց չափով, որ թույլ տվեցին երկրում աճել, այս բառը ուղակի ասում եմ, աճել, այո, աճեցնել այսպիսի դավաճաններ, այդքանով իրանք մեղավոր են եղել։ Դե ես սրա համար այդ բառը ասում եմ։
Եվ հետո վերջում էսպիսի բան։ Իրանց տղայությունը նաև ուզում եմ ներկայացնել, որ վերջի դեպքերը տեղի ունեցան սեպտեմբերի 21-ին Երաբլուրում, երբ որ ծնողներին բիրտուժով հեռացնում էին, ոչ մի տղա իրան թույլ չէր տա, խոսքս ոստիկաններին ա վերաբերվում, որ այդ մայրերին քաշ տար, ոչ մի տղա իրան թույլ չէր տա այդ հրամանը տար, և ոչ մի տղա չէր կանգնեն հարթակի վրա, որտեղից որ 5 րոպե առաջ քաշ չէին տվել։ Ուրեմն դուք ամբողջ ձեր թիմով չկա ձեր մեջ տղա, ով էլ որ համարձակվի որևէ բան ասելու, պատրաստ են կանգնել իր առաջ և բոլոր պատասխանը տալ։ Բոլոր իշխանությունները հաշվետու են մեր տղաների սպանդի հետ կապված, ամեն մեկը իր մասով։ Ես նոր ներկայացրեցի, նախկինները մեղավոր են նրանով, որ չտեսնելով իրանց մեջ աճեցած վիժվածք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։